Vazgeç. Ha. Bu da bana olma olma. Arta şit ay arta şit. Բանայինը Որֆիրդուսի այս թաղամաս դրները ճանաչվել են գերակաշահ գույքի օտարման գործընթաց է սկսվել մի շարք բնակիչներ որոնց տան արժեքը գնահատվել է հեռացել են այստեղից մյուսները դիմադրում են եւ ասում են որ իրենց գույքը շուկայական արժեքից ավելի էժան են գնահատում Այսօր էլ հարկադիր կատարողները դատարանի որոշմամբ են այստեղ եկել, որ նոաստանգետները չափագրումներ իրականացնեն, բայց բնակիչները, ինչպես արդեն նշեցի, դեմ են և թույլ չեն տալիս գործողություններ իրականացնել, և հարկադիր ծառայողները, ոստիկանները այլ ընտրանքային տարբերակներ են գտնում իրենց աշխատանքը կատարելու. Romik'tan da değil.